2016 թվականի ապրիլի 30-ին Թորոս գյուղի Աղաջանյան ճամբարում տեղի ունեցավ Լեհաստանի Կրակով քաղաքում կայանալիք երիտասարդաց համաշխարհային օրվան ընդառաջ 3-րդ նախապատրաստական հանդիպումը։ Հայաստանի և Վրաստանի կաթողիկե համայնքների շուրջ 250 երիտասարդների մասնակցությամբ։ Հանդիպման սկզբում երիտասարդներին ողջունեց հայկական խմբի ուխտագնացության կազմակերպչական հանձնախմբի նախագահ Փանիկի ժողովրդապետ Կիրապատիվ Հայրկարնիկ Վարդապետ Հովսեփյանը։ Վարդապետը ողջունի խոսքից հետո երիտասարդներին բացատրեց ողորմության ուղեկիցը։ Մեր նպատակը տուրիստական նպատակ չէ։ Այո, այնտեղ շատ կեղեցիկ ծրագրեր կան, պիտի այցելենք, սակայն մեր Կերակուր նպատակը և Սեր նպատակը այն է ավոտելու Սրբազան քահանայպետի շուրջ համայն աշխարհի խաղության համար և երիտասարդների համար։ Երիտասարդական հավաքը շարունակեց արժանապատիվ Տեր Հովսեփ քահանակալստյանը, ներկայացնելով Հովհաննես Պողոս II քահանայպետի ուղերձը ուղղված երիտասարդությանը։ Նա այն պապը եղավ, ով նախաձեռնեց, կազմակերպեց և հիմքը դրեց երիտասարդաց համաշխարհային օր միջոցառմանը, որն ավանդաբար տեղի է ունենում 1985 թվականից սկսած։ Սուրբ Հովհաննես Պողոսը սիրում էր երիտասարդներին, վստահ էր, որ նրանք ունեն հավատքի մեծ պոտենցիալ, որ կարող են առաջ տանել ավետարանացման առաքելությունը, որ եկեղեցին կարիքն ունի երիտասարդների թարմ ու խանդավառ տրամադրությանը։ Նա վստահ էր, որ երիտասարդների կենս ուրախությունը արտացոլումն է տիրոջ այն ուրախության, որ ուներ մարդու առարչագործության ժամանակ, և այդ կենս ուրախությունը միշտ նոր է։ Երիտասարդների համար մեծ ուրախություն էր, որ իրենց հետ հանդիպելու եկավ և իր հայրական խոսքն ասաց արիապատիվ Տեր Ռաֆայել Արքիպիսկոպոս Մինասյանը։ Նա խոսեց ինչպես Լեհաստան կատարվելի կայցի մասին, այնպես էլ հունիսի 24-ից 26-ը Ֆրանցիսկոս Սրբազան Պապի Հայաստան այցելությանը պատրաստվելու և կամավորական աշխատանք ծավալելու մասին։ Ժամանակն է, որ մենք ամբողջ աշխարհի դիմաց պիտի վկայենք այդ մեր հավատքին և մեր ինքնության որպես հայ երիտասարդ։ Համոզված եք, որ մենք դեռ այն կարծիքը հաջողացնենք։ Այո։ Վստահ։ Այո։ Եվ չի նշանակել, որ ադիկա պիտի չունենանք դեգար անձինք, որոնք կարող են փորձության ենթարկվի, բայց նաև մեկ մյուսին օգնելու, որ չինա։ Հավաքի ընթացքում Կերապատիվ հայր Ռաֆայել Կրավչիկը երիտասարդներին բացատրեց երիտասարդաց համաշխարհային օրվա Կրակովյան պաշտոնական դրոշի խորհուրդն ու նշանակությունը։ Այս նշանը սա Լեհաստանի նշանը, այսինքն Լեհաստանը, որովհետև մենք բոլորս արդեն տեղյակ, որ մենք գնալու ենք Լեհաստան, ու հետո խաչը։ Նա եւ առաջ այս խաչը ցույց է տալիս, որ սա Հիսուսն է, ու հետո այս կարմիր գետը ցույց է տալիս այս հատկերից, այսինքն արյունը, Հիսուսին արյունը, այս կարմիր գետը, այս կապույտ գետը ցույց է տալիս ողորմությունը, ու այստեղ արդեն երևի հասկանալի է, որ սա Կրակովը, այսինքն որովհետև ամեն ինչը կլինի Կրակովից։ Վերջերս հայ կաթողիկե երիտասարդների կատարմամբ ձայնագրվեց երիտասարդաց համաշխարհային օրվա օրհներգի հայերեն տարբերակը։ Հավաքի ընթացքում երիտասարդները նախ լսեցին կատարումը, ապա իրենք էլ միաշունչ երգեցին օրհներգը, արդեն ավելի ոգեշնչված և հմուտ կատարմամբ։ Արժանապատիվ Տեր Նարեկ Քահանա Թադևոսյանը երիտասարդների հետ շարունակելով հանդիպումը խոսեց երիտասարդները որպես առաքյալ եկեղեցու մեջ թեմայով, ընդգծելով, որ երիտասարդները պետք է ունենան ակտիվ և գործու մասնակցություն եկեղեցու առաքելությանը։ Ոչ միայն եկեղեցականներն են, որ պիտի այդ առաքելությունը տարածեն և իրականացնեն, այլև հավատավոր ժողովուրդն է պիտի ունենա իր մասնակցությունը և առավել ևս երիտասարդները, որովհետև երիտասարդները մեր վաղվա ուսերուկն են։ Իմ ամենալավագույն ձևը օրինակ ծառայելն է։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք կարողանանք միշտ եկեղեցու շուրջ համախմբված գտնվենք։
Հանդիպմանը ներկա էին նաև հայ ավետարանական եկեղեցու հետևորդները, վերապատվելի Լևոն Պարտակչյանի գլխավորությամբ, ով խոսեց բոլոր երիտասարդներին միավորող քրիստոնեական հավատքի ու արժեքների մասին։ Իր խոսքում նա շեշտեց անցած տարի ապրիլի 12-ին Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված Վատիկանի Սուրբ Պետրոսի տաճարում նորին սրբություն հռոմի պապ Ֆրանցիսկոսի կողմից մատուցված պատարագի կարևորության մասին։ Ես անցած ներկա էի, եթե չեք պատկերացնում, ինչ մեծ առաքելություն էր դա Քերակին Բադրիակի մեր խոսքը, որ ցեղասպանություն եղած է եւ ամբողջ աշխարհ, ինչ որ լուսացություններ, գազմագերություններ, երկիրներ, զենքեր, ուժեր չգրցան ընդ հայ լավ մեջ Բադրիա քոր մեկ խոսքը շատ ավելի ազդեցություն դերապոր աշխարհ։ Հանգոր ուրախ միտելանք, որ գաթողիկ համայնքը ընդառաջ աշխարհի մեջ իր առաքելությունը կորցածում է իբարս Աստծո եւ իբարս բոլոր ժողովուրդներով։ Նախապատրաստական հանդիպման ընթացքում երիտասարդները մեծ խանդավառությամբ պատմեցին իրենց համայնքներում երիտասարդական միությունների գործնեության, իրենց առօրյայի ու ակնկալիքների մասին։ Եկեք միշտ հաստատուն մնանք մեր հավատքի մեջ, աղոթենք, Աստված միշտ լսում է մեզ։ Յուրաքանչյուր երիտասարդ ամեն մի հավաքից հետո հստակ պատկերացում է կազմում այս քրիստոնեական ուխտագնացության մասին, որը տեղի կունենա հուլիսի 25-ից 31-ը Լեհաստանի Կրակով քաղաքում։ Մենք միավորվում ենք Լեհաստան գնալով, միավորվում ենք աղոթելու Հռոմի Պապի հետ, եւ այդ պահին պետք է մենք զգանք Աստված մեր մեջ։ Ինձ թվում է դա շատ կարևոր է, այդ զգացողությունը։ Համընդհանուր, երբ 2 միլիոն աղոթում են, անհնար է չզգաս Աստծուն քո մեջ։ Եվ դա շատ կարելի ասել նույնիսկ մեծ երազանք է ամեն քրիստոնյա երիտասարդի համար։ Պապի պատարագի մասնակցելը դա մի ուրիշ զգացողություն է, ես չեմ կարող դա արդահայտվել բարերով, մենակ պետք է մասնակցես, որ զգաս։ Մեկնում ենք ուխտագնացության, դա թիվ մեկ գաղափարն է։ Իհարկե, ես չեմ բացառում, որ մենք օտար երկիր ենք գնում, պետք է ծանոթանանք օտար երկրի մշակույթին, արվեստին, տեսարժան վայրերին, բայց ամենակարևորը հոգևոր հարուստ գիտելիքներով հետ վերադառնալ ուխտագնացությունից եւ ստանալ սրբազանի օրհնությունը։ Որը Աստծուն ամենակարևորը մեր սրտի մեջ պահելու համար եւ հենց այդ խորհուրդն է, այսինքն եթե այդ գիտակցումը եւ խորուրդը մենք ունենանք ինքներս մեր մեջ, Աստծո կամքը եւ ամեն ինչ կամքով սիրով անենք, մնացած ամեն ինչը ըստ հերթականությամբ կլինի։ Մենք գնալու ենք տեսնենք մեր հորը, մեր հոր ներգացուցիչը, որը աշխարհի մեջ է եւ նա պետք է մեզ համար շնոր փոխանցի, ինչպես որ Աստվածամայրը փոխանցեց Եղիսաբեթին, եւ այդ շնորի միջոցով մենք եւս բերենք եւ փոխանցենք, բաշխենք մյուսներին այդ շնորը եւ մի մեծ սեր քարոզենք մեր եղբայրներին եւ մեր քույրերին։ Հանդիպման ավարտին արժանապատիվ Տեր Գրիգոր Ավագ քահանա Մկրտչյանի ձեռամբ մատուցվեց Սուրբ Պատարագ։ Նա քարոզի ընթացքում երիտասարդներին հորդորեց միմյանց հանդեպ տածել սեր, նվիրվածություն ու կարեկցանք։ Նամանավանդ այս մեր հավաքի, այս մեր պարագայի մեջ, երբ որ մենք այս կանով դուրս պիտի գանք այս երկրից, որը Հայաստան աշխարհն է, որ հազար թերով կաված է քրիստոնեության հետ, պիտի կարողանանք իրար սիրել, պիտի կարողանանք հանդուրժել մեկ-մեկու, որովհետև միշտ մարդը փորձվում է ճանապարհ գնալով, հաց ուտելով եւ աշխատելով։ Հաջորդ հանդիպումը դարձյալ տեղի կունենա Թորոս Գյուղի Աղաջանյան ճամբարում այս ամսվա ընթացքում։